Նայեք, գործընկերս նշեց, որ Հայաստանի կողմից Ադրբեջանի անունը հնչեցնելու հատկապես պրոբլեմ կա, որ ամեն ձև խուսափում են իրավական բնույթի հարցեր բարձրաձայնեն, եւ դա ինչ որ առումով տեղավորվում է այն մեր օրերում առկա այն մտածելակերպի հետ, որ Ադրբեջանի դեմ ներկայացված միջազգային հայցերից պետք է հրաժարվել կամ ընդհանրապես նման գործընթացներ առաջ չտանել, սակայն շատ հատկանշական է, որ նույն Հայաստանի վերաբերյալ դիրքորոշումներում Ադրբեջանը դա չի փոխադարձում եւ ամենասուր քննադատական խոսքերով եւ նաև շատ մանիպուլատիվ եւ կեղծ տեղեկատվությամբ փորձում է այն ամեն ինչը, ինչը վերագրելի է իրենց, վերագրել Հայաստանի Հանրապետությանը, եւ դա եւս մեկ անգամ գալիս է հաստատելու, որ նման միակողմանի օրակարգը ոչ մի լավ բանի չի բերելու, Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ վարքագիծը միջազգային ատյաններում եւ ապատեղեկատվություն տարածելով, սակայն հակադարձում չստանալով, կարող է բավականին իրենց համար դրական արդյունքներ արձանագրել։ Անդրադառնալով մեր կողմից ներկայացված զեկույցին, նշեմ, որ կարճ ժամկետում փորձել ենք առավել կարևոր թիրախային թեմաները արձանագրել եւ ներկայացնել։ Դրանցից առաջինը վերաբերում էր ժողովրդավարությունից նահանջին, հատկապես վերջին տարիներին բոլորի ուշադրության կենտրոնում է ՏԻՄ-երի նկատմամբ տեղի ունեցող ոտնձգությունները, դրա վերաբերյալ առանձին անդրադարձ կատարել ենք, սակայն ոչ ամբողջությամբ, որտեղ թեման էլի ինքնին ծավալուն է։ Եթե շատ փորձենք ամփոփել հիմնական միտքը, այն է, որ իշխանությունների կազմակերպված ընտրությունները չեն արտահայտում ժողովրդի կամքը։ Այսինքն տեղի են ունենում ընտրություններ, ժողովուրդը իր կամայտնությունը հայտնում է ինչ-որ եղանակով, սակայն քրեական գործերի, տարբեր հնարքներով թիմերից անձանց փախցնելու եւ այլ եղանակով, տարբեր ընտրական կեղծիքների, վարչական ռեսուրսի չարաշահման արդյունքում վերջնական ձևավորում է այնպես, որ պարզ է, որ համայնքի բնակիչները որոշել են, որ օրինակ պետք է ընդդիմությունը հաղթի այդ համայնքում, սակայն վերջնարդյունքում ստացվում է, որ իշխանական համայնքի ղեկավարը նշանակվում կամ այլ գործընթացների ընթացքում ընտրվում։ Օրինակներ բերված են Երևանից, երբ որ գործող իշխանությունները այդպես էլ 51% չունենալով տարբեր եղանակներով կարողացան ընտրել քաղաքապետ, ընդ որում բավականին ծավալուն ներկայացված է բոլոր այն ընտրախախտումները, որը Երևանի ընտրություններում տեղի ունեցան։ Ներկայացրել ենք Վանաձորի դեպքը, Բերդ համայնքի դեպքը, Ալավերդու դեպքը, երբ որ նաև բիրտ ուժի, հա, ոստիկանական ուժի միջամտությամբ եւ քաղաքական տարբեր հնարքներով էլի կրկին անտեսվել է ժողովրդի կամքը եւ ժողովրդի կողմից ընտրված ավագանի եւ համայնքի ղեկավարները չեն շարունակել պաշտոնավարել։ Եվ այս ամեն ինչը գալիս է ամփոփելու, որ ժողովրդավարությունը ցանկալի չի, հա, գործող իշխանությունների նկատմամբ եւ քայլեր չեն ձեռնարկվում դա բարելավելու, հակառակը ամեն կերպ տեղի ունենում քայլեր հակառակ արդյունք ամրագրելու եւ նաեւ դրան իրավական ամրագրում տալու, այսինքն բոլոր իրավապահները, որոնք պարտավոր էին անդրադառնալ այդ հարցերին, չեն անդրադառնում եւ կոծկում են այդ իրադարձությունները։ Երկրորդ խումբ, ուրեմն խախտումները դա խոսքի ազատության եւ զանգվածային լրատվության միջոցների վերաբերյալ էր։ Ներկայացվել են տարբեր դրվագներ եւ զանգվածային լրատվության միջոցների աշխատանքի սահմանափակման օրենսդրական կլինի, գործողություններով կլինի լրագրողների նկատմամբ բռնության, խոսքի ազատության վերաբերյալ տարբեր իրավական եւ ոչ իրավական գործիքների կիրառումը, օրինակ ծանր վիրավորանքի քրեականացումը, դրա ապաքրեականացումից հետո այդ նույն արարքները խուլիգանության հանցակազմի ներքո ընդլայնված մեկնաբանելու պարագայում հասարակական հանրային գործունեություն իրականացնող անձանց նկատմամբ հետապնդումները եւ միակողմանի, հա, նաև որ նայեք տարբեր երկրների մեկնաբանություններ, կտեսնեք, որ հատկապես ուշադրություն են հրավիրում ատելության խոսքի վերաբերյալ եւ այդ պարագայում նաև միակողմանի դրսևորումներին, երբ որ օրինակ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց խոսքերի մեջ կարող են քիչ-փորել գտնել ինչ-որ ատելության կամ բռնության սպառնալիք, բայց դրա ավելի ինտենսիվ եղանակով, որը կատարվում է հակառակ ճամբարից, ընդհանրապես ոչ միայն սեփական նախաձեռնության վարույթներ չեն հարուցվում, այլև ներկայացված հաղորդումներով պատշաճ քննություն չի իրականացվում։ Հավաքների ազատության վերաբերյալ ենք դիրքորոշումներ ներկայացրել, հատկապես հավաքների ուղեկցումը ոստիկանական բռնություններով, կենտրոնական էպիզոդը 2024 թվականի հունիսի 12-ն էր, երբ որ բացահայտ անհիմն ոստիկանության կողմից կիրառվեցին լուսաձայնային նռնակներ, դա փորձեց փաթեթավորվել կեղծ տեղեկատվությամբ, որ փորձել են հարձակում կանխել, սակայն տեսանյութերով իրականում հակառակն էր հիմնավորում եւ նաեւ առանձին խումբերով ներկայացրել էինք զեկույց, որով տեսանյութերով եւ հստակ դրվագներով հիմնավորում են, որ ոստիկանական գործողությունները ոչ միայն անհրաժեշտ չեն եղել, այլև կիրառվել են օրենքով արգելված հատուկ միջոցներ, արդյունքում բազմաթիվ մարդիկ վնասվածքներ են ստացել։ Հատկանշական է, որ նույն տեսակ արարքի համար, օրինակ, նախկինում ոստիկանապետի տեղակալ էր դատվում եւ դատական ակտը ուժի մեջ է մտել, կարծեմ, լուսաձայնային առնակ կիրառելու համար, բայց նույն դեպքով եւ ավելի ինտենսիվ հա, շուրջ 3 տասնյակ նռնակների կիրառման արդյունքում որևէ պատասխանատվության չի ենթարկվել ոստիկանության ղեկավար կազմը, չնայած այդ տեսանյութերից կրկին ակնհայտ երևում է, ինչպես է ոստիկանության պետը եւ նրա տեղակալը այդ հանձնարարությունը ինչպես են տալիս ենթականերին։ Կարևոր է նաև, որ այդ բռնությունը ոչ միայն քննության առարկա չի դարձել մինչև հիմա, քննչական կոմիտեում նշում են, որ այդ հարցը քննվում է, սակայն մեկ ամիս անց ցուցարարների նկատմամբ քրեական գործեր ուղարկվեցին դատարան, սակայն ոստիկանների վերաբերյալ նույնիսկ մեղադրանք չկա։ Բացի այդ, նման տեսակի ոստիկանական բռնությունները ամենաբարձր մակարդակով խրախուսվեցին ազգային ժողովում, վարչապետի, ազգային ժողովի նախագահի եւ այլ պաշտոնատար անձանց կողմից։ Սա ինչ որտեղ նաև զուգահեռվում է խոշտանգումների եւ բռնությունների թեմային, որը առանձին էլի ներկայացրել ենք, եւ դա ամենաշատ քննարկվող թեմաներից է նաև խորհրդատու, հա, պետությունների կողմից բարձրաձայնում է խոշտանգումների, բռնությունների եւ դրանց ոչ պատշաճ քննության վերաբերյալ մտահոգություններ։ Եթե այլ դեպքերում սովորաբար երկրները ավելի դրական, ուրեմն երանգով են ներկայացնում իրավունքների պաշտպանության զարգացման հեռանկարները, այսինքն խրախուսում են երկրին, որպեսզի եւս մեկ քայլ առաջ կատարի իրավունքի պաշտպանության զարգացման հարցում, ապա այս բռնությունների եւ խոշտանգումների վերաբերյալ բազմաթիվ մտահոգություններ հնչում են, որովհետեւ դրանք ակնհայտ են, հանրությանն էլ նաև շատ քաջ հայտնի են դեպքեր։ Մեկ օրինակ ընդամենը բերեմ Սամվել Վարդանյանի խոշտանգման դեպքը, որը շուրջ 1 տարի արդեն անցել է, սակայն պատշաճ քննության չի ենթարկվել, եւ նույնիսկ այն ոստիկանները, ովքեր նպաստել են այդ խոշտանգմանը, առ այսօր շարունակում են ծառայություն իրականացնել եւ ուղեկցել է այլ ձերբակալված անձանց, նաև նման սպառնալիք ստեղծելով։ Շատ կարճ փորձեցի ներկայացնել այն, ինչ որ ներկայացված էր մեզ կողմից, նաև կարճ անդրադարձ կկատարեմ, թե ինչ դիրքորոշումներ են ներկայացվում եւ ինչ առաջարկություններ են ներկայացվում Հայաստանին այս փուլի խորհրդատվական կարծիքներում եւ հարցադրումներում։ Հատկապես շեշտադրումը կատարվում է լրատվամիջոցների նկատմամբ սահմանափակումների, իրավապաշտպանների նկատմամբ բռնությունների եւ սահմանափակումների եւ մի շատ կարեւոր թեմա, որը մենք չհասցրեցինք ծավալուն լինելու պատճառով ներառել զեկույցում, դա դատական իշխանության խիստ կախվածությունն է օրենսդիր եւ գործադիր իշխանություններից։ Այդ կախվածությունը առաջացել է ինչպես անհատական գործերով, ուրեմն ոտնձգություններ կատարելով դատարանների եւ դատավորի նկատմամբ, այնպես էլ օրենսդրական մակարդակներով հնարավորինս դատական անկախության երաշխիքները նվազեցնելու ճանապարհով, եւ սա մտահոգություն է, որը տարբեր երկրները արտահայտում են։ Պարոն Խոդոյան, նայեք, նշեցիք ձեր դիրքորոշումները, որոնք ներկայացրել եք, առաջարկները եւ այլն։ Ամեն դեպքում այս ընթացքում նաև տարբեր միջազգային կառույցներ են անդրադարձել այս խնդիրներին, անգամ ԱՄՆ պետդեպն է իր զեկույցում մատնանշել կոնկրետ դրվագներ, բայց տեսնում ենք, որ այսպես սայլը տեղից չի շարժվում եւ Freedom House-ի եւ Heritage Foundation-ի դատարանների մասով եւ Human Rights բոլորը անդրադառնում են ինչ-որ խնդիրների, բայց ոչինչ չի փոխվում։ Անգամ միջազգային կառույցների արձագանքն է հաճախ ոչ համարժեք, ի տարբերություն մինչեւ 2018 տեղի ունեցող այլ դրվագների արձագանքների։ Ինչու, ինչ պիտի փոխի այս առաջարկությունները, եթե անգամ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ինչպես դուք եք նշում, հակված չէ մարդու իրավունքները պաշտպանել Հայաստանում։ Ես այդ հարցին էլի կփորձեմ օրինակ բերել հենց ոստիկանական բռնությունների առումով։ Տեսեք, ցանկացած երկրում կարող է լինել ոստիկանական բռնություն, որտեղ այս կամ այն ստորաբաժանման ոստիկանը կարող է բավականաչափ պատրաստված չլինել, չլինել պրոֆեսիոնալ, չլինել զուսպ, հա, էմոցիաների տրվել եւ այլն։ Սակայն այդ խնդիրը համակարգային չի դառնա, եթե այդ անձի գործողությունները պատժվեն ոչ միայն ոստիկանական համակարգի ներսում, այլև քննչական դատախազական մարմինների։ Մենք դիտարկում ենք, որ բոլոր դեպքերում, երբ որ տեղի են ունենում ոստիկանական բռնություններ, հավաքների ընթացքում հատուկ ստորաբաժանումների կիրառմամբ անձանց տեսախցիկների առաջ դաժանորեն ծեծի ենթարկելու կադրեր եւ դրան չեն հետևում ոչ միայն ծառայողական քննություններ, այլև քրեական վարույթներ, եւ որևէ անձի մինչեւ հիմա մեղադրանք չի առաջադրվել։ Դա հուշում է, որ այս ամեն ինչը բարձրագույն մակարդակով հովանավորվում է եւ անկախ նրանից մենք հիմա ինչ կքննարկենք, եթե մարդկանց մոտ դա մտահոգություն չի առաջացրել դրա դեմ առնելու, ուրեմն ցանկալի արդյունք է դա։ Այլ հարց է, երբ որ մենք դժգոհում ենք միջազգային կազմակերպությունների արձագանքից, նաև պետք է նկատի ունենանք, որ նախկինում էլ, հա, այդ արձագանքները ոչինչից չեն եղել եւ բնականաբար դրան պետք է նախորդի քաղաքացիական հասարակության ակտիվ գործողությունները, նույնիսկ այն պարագայում, եթե ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված, ինչ-ինչ շահերի համընկնման պայմանավորված նման դիրքորոշումներ ներկայացնել այդքան էլ ցանկալի չեն լինի, մյուս կողմից ներկայացված բազմաթիվ փաստերը ամեն դեպքում որոշակի արդյունք տալու են եւ կարծում դրա արդյունքն է նաև ձեր կողմից նշված միջազգային կազմակերպությունների կողմից առանձին հրապարակումներում եւ զեկույցներում տարբեր հարցերի արձանագրումը, որը տևական, հա, ժամանակահատվածում ոչ անմիջական արդյունքի տեսանկյունից ես կարծում եմ ամեն դեպքում դրական է եւ նույնիսկ կարճաժամկետ կտրվածքում որևէ արդյունք չգրանցելը չի նշանակում, որ այս աշխատանքները չպետք է կատարվեն եւ հարցերը չպետք է բարձրացնեն։